Մասնատվող ապրանքների օրինակ հատով վաճառվող դեղորայքի դեպքում անհրաժեշտ է իրականացնել ծածկագրի շրջանառությունից դուրսբերում։ E-MARK Receipt հավելվածի հետ ուղիղ համակցման շնորհիվ Data Matrix ծածկագրերի դուրսբերումը հնարավոր է իրականացնել անմիջապես ՀЦ առևտուր և ՀЦ խանութ համակարգերից։ Համակցման համար նախ անհրաժեշտ է ձեր բջջային սարքում ակտիվացնել E-MARK Receipt հավելվածը։ Հավելվածում արտացոլվում է գրանցման քայլերի հերթականությունը։ Անհրաժեշտ է պատճենել սարքի սերիական համարը, մուտք գործել ՀՀՊԵԿ File Online համակարգ և լրացնել 101 ձևը՝ E-MARK հավելվածի տվյալների ենթաբաժնում մուտքագրելով սարքի սերիական համարը։ Արդյունքում ՀԴՄ-ներ բաժնում գեներացված հաստատման քառանիշ կոդը պետք է մուտքագրել բջջային սարքում ակտիվացման գործընթացն ավարտելու համար։ ՀЦ առևտրում E-MARK Receipt հավելվածի հետ համակցումն իրականացնելու համար անցնենք ադմինիստրատորի գործիքներ և ընտրենք հրամանը։ Ավելացնենք սարքը։ Բջջային հավելվածում ընտրենք «Ավելացնել սարքեր» հրամանը և սկանավորենք QR կոդը։ Շարունակենք ՀЦ առևտրում և տանք «Կատարել»։ Կարող ենք աջ քլիքի տակից ստուգել սարքի կարգավիճակը։